Ադրբեջանի կողմից Սյունիքից Արցախ գնացող գազատարի հոսքը փակելուց հետո եղանակային ուժերուցման խնդիրներով պայմանավորված Արցախում նախադպրոցական, արտադպրոցական, հանրակրթական, նախնական հարեստագործական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում ուսումնական գործընթացը դադարեցված կմնա մինչեւ մարտի 26-ը ներառյալ։ Առանձին տեղումների պատճառով Արցախի տարածքում կան փակ եւ դժվար անցանելի ճանապարհներ։ Շուշի Լիսագոր Բերձո ճանապարհը բացած ձմեռային անվադողերով երթևեկող տրանսպորտային միջոցների համար։ Կրամատորսկի հայ համայնքի ներկայացուցիչները մնացյալ բնակիչների հետ միասին աստիճանաբար տարհանվում են գնդակոծության տակ գտնվող քաղաքից, այս մասին հայտնել է հայ համայնքի ներկայացուցիչ Վահե Մամիկոնյանը։ Քաղաքից պարբերաբար երկու գնացք է շարժվում դեպի Ուկրաինայի արևմուտք, իսկ էլեկտրագնացքները դեպի Լոզովա քաղաք։ Ռուսաստանը կարող է միջուկային զենք կիրառել երկրի գոյությանը սպառնացող վտանգի դեպքում, այս մասին ասել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը պատասխանելով լրագրողների հարցերին։ Պեսկովի այս խոսքերը մեկնաբանելիս Պենտագոնի խոսնակ Ջոն Քիրբին վտանգավոր է անվանել Մոսկվայի հայտարարությունները։ Նրա խոսքով պատասխանատու միջուկային դերությունն այսպես չպետք է գործի։ Պենտագոնի ներկայացուցիչը ավելել է, որ դեռ չեն տեսնում այնպիսի նշաններ, որ կստիպեն իրենց փոխել ռազմավարական զսպման դիրքերը։ CNN-ն իր աղբյուրներին հղումով հայտնել է, որ Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ն կարծում են, որ Բելարուսը շուտով կարող է միանալ Ռուսաստանին Ուկրաինայի դեմ պատերազմում, այս մասին որոշումը սակայն դեռ չի ընդունվել Մոսկվայում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը ասել է, որ իր տվյալների համաձայն, որոնք ստացվել են տարբեր կողմերից, դիվանագիտական առաջընթացի տարեր կան մի շարք առանցքային թեմաների շուրջ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն այսօր կմեկնի Եվրոպա, որտեղ ակնկալվում է, որ կհայտարարի Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր փաթեթի մասին։ Wall Street Journal-ի փոխանցմամբ Միացյալ Նահանգները պատժամիջոցները նախապատրաստում Ռուսաստանի խորհրդարանի ստորին պալատի ավելի քան 300 պատգամավորների դեմ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ Ֆրանսիան կկանգնի պարենային ճգնաժամի առաջ, երկիրը կնախաձեռնի համակարգված արձագանք եվրոպական մակարդակով։ Նա նշել է, որ ամենաաղքատ ընտանիքներին և միջին խավին օգնելու համար հաղթահարել պարենային ճգնաժամը, Ֆրանսիան կարող է ներդնել սննդի կտրոններ։ Հայաստանի ազգային ժողովում այսօր չի ընդունվել անդիմադիր Հայաստան խմբակցության ներկայացրած օրենքի նախագիծը, որով առաջարկվում է քրեականացնել Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ ուղղված որևէ արտահայտություն։ Նախագծին դեմ են քվեարկել քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները։